բարեկատվություն վարորդների համար։ Եթե մեքենան կանգնեցրել եք կայանումն արգելված վայրում եւ որոշ ժամանակ անց նկատել, որ այն տեղում չէ, ապա ամենայն հավանականությամբ ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 18-րդ հոդվածի 3-րդ մասի համաձայն ձեր տրանսպորտային միջոցը տեղափոխվել է պահպանվող հատուկ տարածք։ Երթևեկության մասնակիցների համար խոչընդոտ ստեղծող կամ կայանումն արգելված տեղերում կանգնած տրանսպորտային միջոցները տեղափոխվում են հատուկ պահպանվող տարածք, եթե վարորդը տեղում չէ կամ հրաժարվում է վերացնել խոչընդոտը կամ կայանման կանոնների խախտումը։ Ձեզ մնում է կապվել ոստիկանության տարածքային բաժնի հետ, որից հետո այցելել ճանապարհային ոստիկանության պահպանվող հատուկ տարածք։ Մեքենան վերադարձվում է սեփականատիրոջը կամ լիազորված անձին պահպանվող հատուկ տարածք տեղափոխելու պատճառները վերացնելուց հետո։